Ողջույն եթերում Middle TV-ն է եւ ձեզ հետ են Մարկը եւ Ֆլորան։ Ապրիլի 12-ին Բլերյան կրթական բաժանցով Գագարին նախագծով կրթահամալիրում տեղի ունեցավ հավաք, որին մասնակցեցին նախագծում ընդգրկված Վարսեր, Գեղամավան, Ծաղկունք, Դդումաշեն, Զովաբեր, Գագարին համայնքների, դպրոցների, պարտեզների, մանկավարժական աշխատողներ, սովորողներ, ծնողներ, դիտենք հատված։ Քաղաքագիտական, հասարակագիտական հանդիպումներ են կանում։ Օրինակ, ձեզ հետաքրքիր է քաղաքականությունը, կարող եք գալ քաղաքագետի դեպքում։ Ո՞ւմ է հետաքրքիր։ Ձեզ հետաքրքիր քաղաքը։ Ես նկատեցի, ամենասկզբից է նկատեցի, որ միանգամից Այս շաբաթ կանրադառնանք միջին դպրոցի օտարալեզու ակումբներին։ Գիտեք չէ՞, որ միջին դպրոցը մեզ հնարավորություն է տալիս սովորել տարբեր օտարալեզուներ։ Իսպանախոսները ծանոթանում են Գարսիա Լորկայի ստեղծագործություններին։ Գիտեք։ Hola, yo soy Mane. Voy a presentar la poesía de García Lorca, Mariposa del aire. Mariposa del aire, qué hermosa eres, mariposa del aire. Dorada y verde, luz del candil, mariposa del aire. Quédate ahí, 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 no te quieres parar, pararte no quieres. Mariposa del aire, dorada y verde, luz del candil, mariposa del aire. Quédate ahí, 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 quédate ahí. Mariposa, ¿estás ahí? Հոգատարության նախագծի շրջանակներում այս շաբաթ բացվեց Մարիա Աբրահամյանի հեղինակային լուսանկարների ցուցահանդեսը։ Սիրելի հետևորդներ, Մարիա Աբրահամյանին հիշում եք չէ՞ մեր նախորդ թողարկումներից։ Այո, նրա նկարները հաճախ են հրապարակվում Middle TV-ում։ Այս շաբաթ այսքանը կհանդիպենք։ Ձեզ հետ էին Ֆլորան և Մարկը։